Բարև ձեզ։ Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի մայրաքաղաքային մեջ 1.5 միլիոն քառակուսի մետր դարած կախտահանվեր է։ Հայաստանի Հանրապետության մեջ կորոնավարակի հաստատված դեպքերի թիվը հասել է 235-ի։ Եվրամիությունը թույլ բիդի չդա Թուրքիային փախստականները օգտագործելու երկրակ քաղաքական ճնշում կորցածրելու համար, Գերմանիա արդակեն գործոս նախարար։ Իրավիճակը Սուրիո մեջ աշխարի վրա ավելի քան 1 միլիարդ մարդ կարանտինի մեջ է։ Երզնգայի մեջ ցերպակալվեր է այն անձը, ով փորձեր է առցանց հին սարգոֆակ վաճառել։ Այսօր Գարո Կահկեջյանը կթարնար 58 տարեկան։ Արևմտյան Հայաստանի մայրաքաղաք Գարինի մեջ քաղաքապետարանի աշխատակիցները ախտահանել են 1.5 միլիոն քառակուսի մետր ընդհանուր մակերեսով տարածք նոր կորոնավարակի թեմ կանխարգելիչ միջոցառումներու շրջանակներու մեջ։ Գարինի քաղաքապետը շեշտել է, որ պիտի շարունակեն աշխատանքները մինչև համաճարակի վտանգի վերանցումը։ Մարտի 24-ի ժամը 10-ի թրությամբ Հայաստանի Հանրապետության մեջ արձանագրվել է կորոնավարակով ախտահարվելու 41 նոր դեպք։ Այսօր մասին Facebook-ի իրաչին ուղիղ եթերով հայտնեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այսօր նոր հաստատված 41 դեպք ունինք։ Անոնց ծավալնու աշխարհակրությունը որոշակի անհանգստություններ գառաջացնեն։ Մեր հիվանդներ են կորոնավարակով թերական ախտորոշված 235 անձեր են, 26-ը ունին թոքափորբ, և անոնց վիճակը վերահսկելի է։ Վարակվածներու մեծ մասը չերմություն չունի, ասավ Փաշինյանը։ Գերմանիա արդակեն գործոս նախարար Հայգո Մաասը հայտարարել է, որ փախստականներու հարցով Եվրոմիությունը պատրաստ է օգնելու Թուրքիային, սակայն պիտի չհանդուրժե, որ զանոնք օգտագործեն քաղաքական ճնշում կորցածրելու համար։ Մենք աշխույժ բանակցություններ վարարենք Սուրիո Իդլիբ շրջանի դիրող իրավիճակի վերաբերյալ, ինչպես նաև Եվրամիության և Թուրքիո միջև փախստականներու հարցով համաձայնագիրի համար։ Տեր.am-ի փոխանցումը քրաձեր Յանով Օստին։ Անոր խոսքով քննարկվեր է նաև Իդլիբի հավելյալ մարդասիրական օգնություն դրամատրելու հարցը։ Այժմ հրատարակի վիճակը կորձ է, և մենք բարդավոր ենք օգտվելու այդ առիթեն Իդլիբի մեջ բնակող մոտ 1 միլիոն մարդկանց մարդասիրական օգնություն հասցնելու համար։ Ավետուցեր է գերմանացի նախարարը շեշտելով, որ թույլ պիտի չդան, որ փախստականները օգտագործվին որպես քաղաքական լծակ։ Թուրքիան փետրվարին Իդլիբի մեջ տիրող իրավիճակի սրում են հետո հայտարարել էր, որ այլևս պիտի չզսպի փախստականների հոսքը, և բացեր էր Եվրամիության հետ իր սահմանները։ Ռուսաստանն ու Թուրքիան համատեղ իրականացուցեր են երկրորդ բարեկությունը Իդլիբի ապարազմականացված կոդյեն ներս։ Վլադիմիր Պուտինի և Ռեջեփ Թայիփ Էրդողանի միջև մոսկովյան բանակցություններու հիման վրա գնկված համաձայնագրի շրջանակներուն մեջ։ Սակայն այն գրգին անցերը նախատեսված են ավելի գարջ երթուղիով։ Պատճառը հարձակումներու արգա սպառնալիքն է ահապեկիչներու կողմէ, որոնք հրաժարվել են պահպանել հերաթաթարը։ Թուրքիան բարդավորվել է ապահովել բարեկային կոդյան վտանգությունը, ինչպես հաղորդել են պատերազմող կողմերու հաշտեցման Ռուսաստանի կետրոնեն, մոտ ժամանակներս թրքական զորքերը պիտի սկսին հատուկ գործողություններ դվյալ խմբավորումներուն թեմ։ Աշխարհի 50 երկիներու մեջ ավելի քան 1 միլիարդ մարդ կոչված է քարանտին պահպանելու գաբաց COVID-19 համավարակին հետ։ Այսպիսին են դվյալները, որոնք երկու շաբթի օրը ներկայացուցել է AFP կորձակալությունը։ Առնվազն 34 երկիրներ կամ տարածաշրջաններ բարդաթիր քարանտին սահմաններ են իրենց քաղաքացիներուն համար, այդպիսով խիստ քարանտինային միջոցառումները կառնչվին երկրաքունցի ավելի քան 659 միլիոն մարդու։ Սա մասնավորապես կվերաբերի Ֆրանսային, Իտալիային, Սպանիային, Հունաստանին, Արժանտինին, Իրաքին, Ռուանդային կամ Կալիֆոռնիային։ Հարաճիգա օրերուն այդ ցուցակին կավելանան Կոլումբիան և Նոր Զելանդան։ Արևմտյան Հայաստանի երզնգանանքին մեծ ցերպակալվեր է այն անձը, ով փորձեր է բյուզանդական ժամանակաշրջանին պատկանող սարգոֆակը վաճառել։ Ըստ նահանգապետարանի նստացված հաղորդակրության քաղաքացին բեղում կատարել է առանց թույլտվության։ Երկարություն 91 և լայնությունը 29 սանտիմետր կազմող սարգոֆակը ոստիկանները հայտնաբերել են Գասկադզյալի Դան Բարդեզեն հողինդակ թաղված։ Սարգոֆակը հանձնվել է նահանգային մշակույթի և զբոսաշրջության վարչության։ Գարաբեդ Կահկեջյանը ծնած է Հալեբ 1962 թվականի մարտի 24-ին, մահը 1993 թվականի հունիսի 26-ին։ Եղած է ազատամարտիկ Խաչագիրներ կամավորական ջոկատի հիմնադիր հրամանատարը։ Ան 1978 թվականին անցեր է Գերմանիա, ուր սորվել է ճարտարապետություն։ Ֆրանկֆուրտի ճարտարագիտական համալսարանի մեխանիկա-մեքենաշինական ֆակուլտետի մեջ, ապա հաստատվեր Կալիֆոռնիա Ֆրենզո քաղաքի մեջ, Լիբանան ապրած տարիներում մասնակցել է Բեյրութի հայկական թաղամասի ինքնապաշտպանական մարտերում։
1988 թվականի Սպիտակի երկրաշարժի ժամանակ եկել է Հայաստան օգնելու նպատակով։ Շահե Աջեմյանի հետ կազմել է Խաչագիրներ ջոկատը։ 1991-1993 թվականներում մասնակցել է Հայաստանի, Արարատի, Դավուշի, Արցախի, Ասկերանի, Մարդիկների քարվաճարի շրջաններու, Փերթացորի ենթաշրջանի ինքնապաշտպանական և ազատագրական մարտերուն։ Պուշկենի ալփարծունքի ազատագրական ժամանակ մինչև հիմնական ուժերու հարցագումը իր ջոկատով մարդնչեր է հակարագորդի քերակշրող ուժերու թեմ։ Բահբաներ է փարծունքը, բայց մարդի ընթացքին զոհվեր է։ Անոր աջունը ամփոփված է երափլուրի տարածքին, ուրգանքնեցված է անոր հուշարձանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք շարական համույթ Սյունյաց սարերը ստեղծագործություն։Հաջորդական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։